ծխելուց ոչ պակաս վտանգավոր երևույթ ժամանակակից աշխարհում համարվում է սխալ սնվելը կամ սնդակարգ չասեմ, բայց սխալ սնվելը և ինչը հատկապես ամանորյա շրջանում մեզ համար պրոբլեմ է։ Նախ ես ուզում եմ մեր հանրապետության բոլոր մեր սիրելի քաղաքացիներին կոչ անել։ Ինձ ներողություն եմ խնդրում նման իրավունք վերապահելու համար, հազար ներողություն, բայց կարծում եմ, որ այնուամենայնիվ պետք չի բոլոր հյուրերին ստիպել, որ ուտել խոզի բդից, որովհետև սա յուրահատուկ է, հետո սեղանի վրա եղած բոլոր ամեն ինչից պարտադիր փորձել և ընդ որում բան տրամաբանությամբ, վիրավորվելու տրամաբանությամբ, բայց քանը պատրաստել ենք, որ վերջում փչանա, հարգելի քաղաքացիներ և հայրենակիցներ, այդ թվում ամանորին մարդկանց Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ուտելու կարողությունները սահմանափակ են և պետք է դա հաշվի առնել առավել ևս ոչ առաջին թարմության մթերքի։ Ընդ որում ես թատրոնների տրամաբանությունը չեմ կարևորում, հիմա ձեզ ձայն կտամ, պարոն Թորոսյան։ Հիմա ասենք օրինակ մի բան ասեմ, որ ենթադրում եմ որոշակի աղմուկ կբարձացնի։ Մենք ուզում ենք, որ մարդիկ տնային տնտեսուհիները դեկտեմբերի 31-ի ամբողջ օրը չանցկացնեն տոլմա փաթաթելու և այլ պրոցեսների վրա։ Ինչու, որովհետև պետք է տոլման, ինչպես մնացած ամենը, ուտել թարմ վիճակում, չի կարելի մի օրում պատրաստել 5 օրվա ուտելու համար մթերք, որովհետև դա բոլոր դեպքերում վատ է, վնասակար, 5 ժամ, պարոն Թորոսյան, ես ասի, ինչ որ ժամանակ անցավ, այդ մթերքը վնասակար է, և առավել ևս հետո այդ քաղաքացիներին ստիպել, որ այդ ուտեն, այդ արդեն բան պիտանելիության ժամկետը, մենք սուպերմարկետների դեմ կռիվ ենք տալիս, որ ժամկետանց բաները, մթերքը քաղաքացիներին չվաճառեն, ճիշտ է։ Բայց նոր տարին մենք բոլոր մեր ամենահարազատներին ստիպում ենք, ասում ենք, չէ, պետք է էս բանից էսել ուտես։ 3 օրվա ստալիչնի սալաթը, 4 օրվա բլինչիկը և 15 օրվա խոզի բուդը։ Մի արեք, հարգելի քաղաքացիներ, պատրաստեք ենքան, ինչքան ռեալա ուտել և պետք չի 31-ի ամբողջ օրը անցկացնել, ընդհանրապես տոնակատարություն անցկացնել սննդի դեպրեսիվ սեղանների շուրջ։